Ողջույն սիրելի հեռուստատեսի բարեկամներ, մենք կրկին եթերում ենք եւ այսօր լրացնելու ենք Connect Forever-ի եւս մեկ հաղորդաշար, մեր ամբողջ հաղորդումներին սիրելներս եւ մեզ համար մեծ պատիվ է ամեն անգամ եթեր դուրս գալ եւ ձեզ հետ զրուցել եւ ունենալ հրաշալի հյուրեր եւ ժամանակ անցկացնել միասին, որը արդյունավետ կլինի եւ օգտակար կլինի բոլորիդ համար։ Ես այսօր ունեմ հիանալի հյուր եւ ուզում եմ շտապում եմ ներկայացնել իմ հյուրին, մարդ, որին ես կարող եմ այսպես ասել, նպատակասլաց մեկը, մարդ, որը որ ունի ուղղություն, մարդ, որը որ կենտրոնացած է, հայացք ունի դեպի այն, ինչի որ պիտի անի։ Ինձ համար ուրախալի այսօր ներկայացնել Արմեն Պողոսյանին։ Ողջույն Արմեն ջան։ Ողջույն։ Ինչպե՞ս ես, լավ ես։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որ ընդունել ես մեր հրավերը։ Ես էլ շնորհակալ եմ, որ արժանացել եմ ես հրավերին։ Ուսավեմ, որ շատ արդյունավետ կանցնեմ։ Այո։ Ասեմ, որ Արմենը զբաղվում է շատ հատուկ, այսպես ասած, գործունեությամբ, նա հյուրանոցների կառավարման եւ խորհրդատվության ուրեմն աշխատանք ունի։ Մենք Արմենի տվյալները կդնենք անպայման մեր հատուկ հյուրերի շարքում, դու կարող եք ինտերնետային կայքում մտնել եւ հետո Արմեն ջան, դա մեզ համար էլա պատիվի միջայլոց։ Խնդրեմ, ինչ հարց որ կարիք կլինի համապատասխան ոլորտին վերաբերվող, ես միշտ բաց եմ, պատրաստ եմ ծառայելու, խորհրդատվություն տալու։ Շատ լավ, շատ լավ։ Ուրեմն սերներ, սկսենք մեր այսօրվա հաղորդումը։ Արմեն ջան, մի փոքր քեզանից։ Ես ինքս ապաշխարել եմ նահանգներում, երբ որ ընտեղ էի ապրում, երբ վերադարձա այնտեղից, 3-4 տարի մնացի այնտեղ, երբ վերադարձա, աշխատանք էի արդեն փնտրում, ու հաջողվեց մի աշխատանք, որը որ տրնապայի աշխատանք էր, Հնգաստանի հյուրանոցներից մեկում, այնտեղ ես ընդունվեցի աշխատանքի ու համատեղ ծառայում էի տիրոջը։ Այդ ժամանակ արդեն ապաշխարել էիր, հենց Միացյալ Նահանգներում։ Նահանգներում էի ապաշխարել, այո, այնտեղ եմ ապաշխարել, ձերով մկրտվել, տիրոջը ճանաչել եմ այնտեղ, շատ հետաքրքիր պայմաններում, որովհետև այնտեղ ամբողջովին մեր մենակ, ու այնպես ստացվեց, ոնց որ դեր վերցրեց Հայաստանից, տարավ այնտեղ ապաշխարեցի ու հետ վերադարձրեցի։ Տարավ այնտեղ քեզ վերանորոգեց, ձևավորեց։ Հա, որովհետև շատ հրաշալի կերպով այդ ամենը ստացվեց, ես ինքս մեկլումա անգամ չեմ վատնել նահանգներում հայտնվելուց, ոչ էլ վերադառնալուց, դեր այդ ամեն ինչը ֆինանսավորեց, քանի որ իր գործի համար էր այդ ամեն ինչը արվում, անկախ իմ ֆիզիկական միջամտությունից, որովհետև այդ ժամանակ մենք դեռ չգիտեինք, ես ինքս չգիտեի Հիսուս հասկացողությունը ինչ է ինքը արել մարդկության համար, անտեղյակ էի, հավատում ենք Աստծուն, քրիստոնյայազնենք, հավատում ենք Աստծուն։ Այո, ինչպես շատերը, այո։ Ու այդպես դերեմ կյանքը այնտեղ փոխեց ու վերադարձա այդ հայրենիք, ստեղ սկսեցի աշխատել, արդեն ընտանիք ստեղծեցի ու դերը շատ հրաշալի կերպով ինձ այդ սանդղակներով կոնկրետ հիրանոցային ոլորտի սկսեց բարձրացնել, որովհետև ընդհանրապես դռնապահեի ու սենց տարեց տարի մի հրաշալի տիրոջ ձեռքը ինչ-որ գործ էր անում, մի մեծ հնարություն էր ընձեռնվում ինձ առաջ գնալու։ Ընդհանրապես 5-6 տարվա ընթացքում դեր այնպեսի հրաշք արեց, որ արդեն այսօր հնարությունը կա վերցնելու հյուրանոցներ, աշխատացնելու, ծաղկացնելու, ֆինանսապես օրնվելու եւ ասոթակայության մեջ ֆինանսները։ Այո։ Մենք այսօր ինչի մասին որ պիտի խոսենք, սիրելներ, մեր նյութը որ ընտրել ենք, դա ֆինանսներն է։ Ասեմ, որ հետաքրքիր է լսել Արմենի պատմությունը, որովհետեւ սովորական դռնապանից հասնում ես միանգամից կառավարիչի աստիճանի, սա Հովսեփի կարծես հետագիծն է, հա, տեսես էս մոտիկանում։ Գիտեք, հիմա որ ես հետ եմ նայում այդ ճանապարհը, որ շատ հետաքրքիր է, մեկ օր դռնապահ կանգնած էի, որ պետք է Կիպրոսի նախագահ գար այդ հյուրանոց, ու ես այդ օրը իմ հերթապողներ, դռնի մոտ կանգնած էի, նախագահ եկավ ու չմտավ հյուրանոց, կանգնեց, սկսեց անգլերեն ինձ հետ զրուցել։ Ինչպես ես ոնց աշխատանք ասում, լավ, ամեն ինչ, շնորհակալ եմ պարոն նախագահ, ուսով մեր երկրների մեջ բարեդրացական հարաբերություններ կստեղծվեն, ամբողջ հայկական դելեգացիան նայում է, ու ասում են, որ դռնապահն է ասենց խոսում, բա ներս ինչ կլինի։ Ձեռքս սեղմեց, ու առաջացավ ներս, հաջորդ օրը տնօրենը կանչեց, ասեց, դու էլ չես կարա դռնապահ լինես, դու պետք է բարձրանաս, ու բարձրացա։ Հաջորդ առաջխաղացումը, որ եղավ արդեն, դա բազում խնդիրներ կային, որոնք որ լուծելու կարիք ունեին, ու ես դարձա Աստծուն ու խնդրեցի, բավականին պարտքեր էին գոյացել սխալ մտածելակերպի վերաբերյալ, դա էլ ասեմ, որ կարծում շատերին օգնած կլինեմ, որ ճիշտ է, Տերը օրհնում են ամեն ինչի, ինչին որ դու կպնում ես, Տերը ուզում է քեզ գլուխ հանի ոչ թե պոչ,
բայց մի սկսեք ոչ մի բան, եթե չեք հաշվել ձեր զորքը։ Մի սկսեք կարճել տուն, եթե դուք ձեր մատերիալը չեք հաշվել, որ դիսատ կմնա այդ ամեն ինչը։ Ու ես այդ փորձարարության միջով վատանցա ու բավականին պարտքեր կուտակվեցին ու արդեն անգելանելի վիճակ էր։ Ու ես ուղղակի այդ թղթերը բանկային դրեցի ու ծնկեցի, սկսեցի աղոթել, որ տեր գիտակցում եմ, որ սխալ եմ արել, ես իմ չհաշվելու սխալն էր, ես իմ ասենք գիտություն չունենալու պատճառով եղավ այս սխալը, սա ինչ-որ մեկին պարտ մնացի, որտեվ ցուցանմուծության համար ինչ-որ չգիտեմ բան արեցի, ու խնդրեցի, որ տեր ինձ այդ ամենից դուրս հանի, ու դա որոշակի շարունակական բնույթ կրեց, ու մեկ օր ուղղակի քայլելուց սուրբոքին այցելեց, ու ասաց, լավ, Արմեն, որ այդքան խնդրում ես, որ տերը քեզ օրնի, դու դուրս գաս այդ ֆինանսական վիճակներից, եթե դուրս գաս, նույն ձև այդ օրնությունները ֆինանսները կբերես, դնես տիրոջ առաջ, ու ասես, տեր, ինչ ես ուզում, որ ես անեմ։ Ես շատ սենց անակնկալի եկա, բայց հասկացա ինչ կատարվեց, ու ասի, անխոս դա այդպես էլ լինելու է, որովհետև տերը սիրում է, երբ որ դու վճռական ես լինի, տերը սիրում է, որ ինք իրա խոսքի տերն է, ու դու էլ պետք է այդպես։ Այստեղ մի հատ հարց ասեմ, Արմեն ջան, որտեղ մեր հերոստատողները ոչ բոլորը կարող են հասկանալ, ինչ նշանակում Աստված քո գումարները ուզում, այսինքն մի փոքր ավելի պարզաբանում ցնեմ, որտեղ բնականաբար երկինք Աստծուն է, երկիրը լիությունով Աստծուն է, ամեն բան տիրոջն է պատկանում, ինչ ասել է Աստված ուզում է գումարներ։ Գիտեք, Աստված ինքը մեր գումարների կարիքը որպես այդպես ինչ ունի, որտեղ օրնողը ինքն է, երկինք իրանն է, ամենահաստություն իրանն է, բայց իր համար կարևոր է քո սրտի դիրքը տիրոջ գործի համար, շատ կարևոր է, որովհետև ինքը, այսինքն նկատում ենք ավետարանչություն կամ ինչ-որ ավետարանչություն, իհարկե ամեն բանի դիմաց արծաթն է, եւ այսօր ավետարանչության համար, Աստծո խոսքս աշխարհով մեկ սփրելու համար պետք են ֆինանսներ, պետք են ռեսուրսներ, այդ ամեն ինչի համար գինը պետք վճարել, ու Տերը համոզված եմ ավելի շահագրգռված է օրնի այն մարդուն, որտեղ ինքն էլ խոսքի մեջ ասում է, որ փնտրում է ում օրնի։ Այո, միշտ ես հարցրել եմ, միթե Տեր դու փնտրում ես, որտեղ ինչքան նվիրված որդիներ ունես, զավակներ ունես, միթե դու դեռ փնտրում ես, ու մի օր մտածի, որ ես եմ ուզում լինեմ այդ մեկը, որ դու կգտնես, ու մեջ որ դու այդ կտեսնես, որ այդ ֆինանսները, այդ ռեսուրսները մենք բնականաբար Տերը թողնում է, չի բռնանում երբեք մեր մտքի վրա, ինքը թողնում է, որ մենք ազատ դրսևորենք այն ամենը, ինչ որ ինքը մեզ տալիս է, ու մենք իր այդ մեծ սիրո համար ենք այդ ամեն ինչ անում, որտեղ եթե սպասում եմ իրանից, ինքը ինձ օրհնում է, ես պարտավոր եմ ուղղակի իր գործի համար այդ ամեն ինչ անեմ, որտեղ որդի հայր հարաբերությունը։ Այո, ես վստահ եմ, որ քեզ համար կային բեկումնային պահեր, որտեղ երբ որ դու դռնապահ ես, կարող դուրս ես բացում մարդկանց առաջ, եւ հետո հանկարծ հայտնվում ես կառավարիչի դերում, որ արդեն քո առաջ են դուր բացում, բնականաբար դա հենց այնպես չի լինում, այսպես սլացիկ չի լինում, հանդարտ չէ, վերջապես ինչ որ հանձնարարականներ կար, ինչ որ բարիերներ կար, որ պետքա դրանցից անցնել, ո՞նց էր այդ էտապը քո մոտ ստացվում, որտեղ հետաքրքիր կլինի։ Գիտեք, ասեմ, ես միշտ եմ ասում, որ մեզ պետք է կրթվել, մեզ պետք է սովորել։ Ես երբ որ դռնապահ էի, ես հետաքրքրվում էի մեկ կարգ բարձր ադմինիստրատորի աշխատանքով, ու քան ես դռնապահ էի, ես սովորում էի ինչ բանալ ունել ադմինիստրատոր, ու երբ որ տերը տեսնում է, որ դու պատրաստ ես, վերցնես այն օրնությունը, որ ինքը կտա ու չես կորցնի, եթե հնարավորություն է քո ձեռքից, ինքը բացում է այդ դուրը։ Երբ որ ես դարձա արդեն ադմինիստրատոր, ես հետաքրքրվում էի վաճառքով, երբ որ ես հետաքրքրվեցի վաճառքով ու կողքից սովորեցի, իմ առաջ տերը բացեց դուռ, ու ես էլի շատ հրաշալի կերպով գնացի մեկ այլ հյուրանոց, որպեսզի ադմինիստրատոր գիշերային ընդունվեի, որպես երկրորդ գործ, ու երբ որ նստած հարցազրույց էի անում, տնօրենը ներս մտավ, ու մի փոքր լսեց, մենք անգլերենով էինք հարցազրույցը անցկացնում, մի փոքր լսեց ու ասեց, գիտես, դուրս գալուց ինձ մոտ կմտնես, նոր կգնաս։ Դուրս գալուց ես մտա իրան մոտ, ինքը ինձ ասեց, գիտես, Արմեն, քեզ համար արդեն անցած էտապ է, ես ուզում եմ, որ դու վաճառքով զբաղվես, ու ես նստած հասկանում եմ, որտեղ ինչա կատարվում արդեն, որ տիրոջ ձեռքն է, որ տերը զգում եմ, որ դու պատրաստ ես, եւ հոգեպես, եւ մտածելակերպով, եւ պրոֆեսիոնալիզմի մակարդակով դու պատրաստ ես տանելու այդ ամեն ինչը, որովհետեւ սխալ է, որ Տերը ու չի տա Տերը, ես համոզ ինքս իմ համոզմունքով, այսինքն լճացումը ոչ մի օգուտ չունի այդտեղ, մնաս մի բանի մեջ, որտեղ կաս, միշտ պետք է պրոգրեսիվ լինես, միշտ պետք է պրոգրեսիվ լինես, միշտ պետք է ձգտես, եթե դու այսպես ասած չուզենաս լինես երկրի նախագահ, դու պատգամավոր չես դեռ, դու չուզենաս ունենաս ֆինանսային ցանց,
դու մեկ հյուրանոց չես ունենա, ու ասենք ամեն մեկը կարող է իր բնակավարը վերցնի այդպես իր վրա ու հասկանա, որ անիմաստ է, գիտեք, արդյոք որ ասենք հավատացող մարդը խնդրում է Տեր օրհնի ինձ, անիմաստ կլինի, երբ որ ինքը ոչ մի բան չգիտի ու Տերը իրեն հանդիպեցնի ինչ-որ բանկիրի հետ։ Հիմա դու արի ես բանը կառավարի, դու չունես այդ ոչ մի բան։ Ինքս մնա, ես քեզ տալիս եմ այդ հնարությունը ու հանդիպացնում եմ քեզ մի հատ բանկիրի հետ։ Այս բանկիրը ասում է, ես քեզ կնշանակեմ մասնաճյուղի կառավարիչ, 5 միլիոն X գումար մեծ, ասում է, գիտես, ես չունեմ այդ հանդես խնդրությունը եւ փորձը։ Ասում է, լավ, բաժնի ղեկավար քեզ կնշանակեմ, կնայեք, այդ էլ չկա, այդ էլ լավ, հասարակ ադմինիստրատոր կնշանակեմ, ախ, լեզու չգիտեմ, սա չգիտեմ, լավ, անվտանգության աշխատող, հա, շատ լավ, ինչքան եք վճարում, 100,000 դրամ, 100,000 դրամը քիչ է, գիտեք, այդտեղ իմաստ չկա, որ Տերը քեզ հանդիպեցնի կամ քո առաջ դուր բացի, երբ որ դու չես առաջնորդ, չես փորձում աշխատես ինքդ քո վրա, ինքնակրթության վրա, սկսած շարժու ձևից, սկսած խոսելա ոչից, սկսած այն մասնագիտությունից, ու բոլորին խորհուրդ կտամ, որ գիտեք, մենք խնդրում ենք Տերը տալիս, խնդրենք Տերից հասկանանք, որն այն պաղանդը, որը որ ինքը մեր մեջ դրել է, որտեղ բոլորին Տերը տվել է պաղանդ, ով կարող է դա զարգացնի ու դրանով մեծ արդյունքների հասնի Տերոջ օրնությամբ։ Այո, ժողովուրդ ջան, հաստատ վստահ եմ, այսպես ասեմ, համոզված եմ ասում, որ դուք շատ բան վերցնում եք Արմենի հետ զրույցից, որովհետև զգում եք, որ իսկապես խոսքը վերաբերում է պրակտիկ կենսաձևին, երբ որ մարդը կարող է A կետից B կետ գնալ եւ ոչ թե ուղակի սահել, այլ նպատակամղված գնալ, որովհետև ճանապարհը միշտ չի, որ հարթ է, երբեմն եւ հիմնականում ավելի դու ձգտում ես վեր, ավելի բարձունքի։ Մենք մի փոքր գովազդային ընդմիջում կունենանք սիրելներ եւ կարճ ժամանակ հետո կվերադառնանք, մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստատողներ, մենք կրկին եթերում ենք եւ շարունակում ենք մեր, այսպես ասած, շատ տաք զրույցը Արմենի հետ։ Արմեն ջան, շնորհակալ ենք քեզ, որ այստեղ ես, իսկապես մեզ համար մեծ օրհնություն է քեզ լսելը։ Մի փոքր հիմա կուզեմ խոսենք սկզբունքայնության մասին։ Երբեմն մարդիկ ասես թողում են բախտի կմահաճույքին, ասում դե ես հավատում եմ, եթե Աստծուն պետք է լինի, որ ինձ ես մի բան անի, դե կանի։ Բայց չէ, հիմա քո զրույցի մեջ մենք լրիվ ուրիշ պատկեր ենք տեսնում, որ ես ուզում եմ, որ Աստված իմ միջոցով մի բան անի, ու ես դրա համար պիտի նպատակ ունենամ եւ սկզբունքային պիտի մշակեմ, ինչ եմ անում։ Հիմա մի քանի սկզբունքների մասին, որ քեզ համար կարեւոր են։ Ինչ խոսք, Աստված ինքը սկզբունքային, ու ինքը սիրում է սկզբունքային մարդկանց։ Այդպես ասել, որ եթե Աստված կամենա կտա կլինի, Աստված միշտ կամենում է։ Այո։ Սխալ մտածել եք, բայց ասում եմ, եթե Աստված կամենա, ինքը իր հաստատուն տեղում է, ինքը իր խոստումները միջև ճանում է։ Ինքը իր խոսքով ցույց է տալի, որ ես կամենում եմ, խնդրեք ու կտրվի։ Այո։ Պետք չէ թամբալ քրիստոնյա լինել, չի կարելի դա։ Շատերի մոտ այն տպավորությունն է, որ ինձ ուրիշ գիրք պետք չի կարդալ, Աստված ասում է ինձ, մենակ հերիքա, կներեք, հերիք չի։ Հավատքիդ համար հերիքա, Աստծուն ճանաչելու հերիքա։ Այո, Աստծուն ճանաչելու հերիքա չէ։ Ճիշտ է, կան նաև առակացում շատ համարներ բիզնեսին վերաբերվող, բայց դա քեզ չի տա։ Ասենք ունակություն, ինչ որ մի բան ղեկավար ես, կոնկրետ հատուկ սուղ մասնագիտական։ Վերջապես այդ գիտության այդ սկզբունքն էլ էլի տիրոջից է, իհարկե, մարդիկ աշխատել են փորձառաբար։ Մի նշանակ, դուք բանկում աշխատելու համար ֆինանսագետ, տնտեսագետ պետք է լինես, Աստծո խոսքը լավ իմանալով քեզ ոչ մեկ ընտեղ չի ընդունի։ Ասեն դու լավ քարոզում ես, դու արի մեզ։ Աստծո խոսքը դու կարաս թե կիրառես, երբ որ ասենք ասում ես մի խափի մի ստի սա մի արա սա մի արա, օքեյ, կիրառի ու դու ավելի առաջ կլինես, բայց մասնագիտական սուղ պետք է։ Իսկ ինչ վերաբերում է սկզբունքների, իմ հաջողության գաղտնիքը, իմ հաջողության գաղտնիքը, եթե կարելի է, հնարավորն է, որ ժողովուրդն էլ վերցնի։ Այո, իհարկե, իմ հաջողության գաղտնիքը ես բոլորին ասեմ, Հիսուսն է իմ հաջողության գաղտնիքը, ու իր խոսքն է, որ ասում է, ամենակարևորը ֆինանսապես բարձրանալու համար հասանորդ ու զոհաբերություն։ Հավատարիմ է պետք է լինել այդ երկու բանի մեջ, ու զոհաբերել ոչ թե ավելցուկից, ոնց որ խոսքն է ասում, ու զոհաբերել ուրախությամբ։ Ես միշտ ասում եմ, ուրախ զոհաբերելը դա զոհաբերության պահին ժպտալը չի։ Այո։ Ուրախ զոհաբերելը դա սրտով ուրախ լինելն է, որ դու զոհ ես անում ու գիտես, որ 30-ը, 60-ը, 100-ը պատկվելու է Տերը բարձրացնելու արքես, ու եղավ նման մի պահից հետ նաև, որ իմ ամենաառաջի աշխատանքում, որ ես ընդամենը ինչ-որ մի քանի 100,000 վաստակում էի, մտածում էի, որ չեմ կարող տասանորդ ուղակի տալ, ոչ էլ առավել եղս զոհաբերել, որտեղ ինքը շատ քիչ ռեսուրս է,
Բայց այդտեղ խոսք եղավ Տիրոջից, որ պետք չի խառնել աշխարհին Տիրոջինի հետ։ Այո, այո։ Ու ես վերցրեցի դա, ու սկսեցի այդ ամենաքիչ գումարից դասանող տալ, հնարավորինս զոհաբերություն տալ։ Որտեղից քեզ այդ գաղափարը, որտեղից, օրինակ, երբ ասում ես դասանող տալ, որոշները ընդցան դասանորդի հետ խառնում են, օրինակի համար ասում են, դե հիմա ասենք այնտեղ մեկը խանութից դուրս է գա մի հատ աղքատ գիներ, մի բան տվեցի, դե սիրտս հանգիստ է։ Որտեղից է գաղափարը քեզ դասանորդի։ Գիտեք, նախ այդ գաղափարը գալիս է Տիրոջ խոսքից։ Դա շատ կարևոր է, որ մեր առաջինը գալիս է Տիրոջ խոսքից, գիտեք, Տերը չի անտեսում աղքատին տկարին, Տերը ասում է, որ այնքանով կորնեմ, որ ձեր թեմաները կլցվի ու դուք ունակ կլինեք նաև աղքատիններ հասնեք, բնակիներ հասնեք։ Բնականաբար Տերը ցանկանում է, որ դուք հոգեք տանեք։ Բայց սենց մի ստերեոտիպ կա, որ մարդը ասում է, օքեյ, ինչի համար ես տամ զոհաբերություն, հենա կգնամ այն աղքատին կօգնեմ, նրան կօգնեմ։ Հիմնականում ես նկատել եմ, որ ով այդպես ասում, անգամ չի էլ օգնում այդ աղքատը։ Այո, դա էլ չի անում։ Ինձ համար սևով սպիտակով գրած Աստծո խոսքի մեջ, իսկ ասած, որ խոսքը ասում, ես երբեք, անգամ եթե չեմ հասկանում, շատ ժամանակ ես ուղղակի դա անում եմ, որտեվ ինքն է ասել։ Այո։ Ես տասանորդսին եմ տալ, կարող եմ գուցե չհասկանալով, թե ինչ էր դա բացելու, բայց քանի որ Տիրոջ խոսքն է դա ասում, Աստված է դա ասում, ես դա արել եմ։ Այո։ Հետո ընթացքում արդեն իմ համար բացվեց, երբ որ Տերը ցույց տվեց, որ իրապես, գիտեք, Աստծո ձեռքից ամեն բան գալիս է։ Ու երբ որ դու քո մասնաբաժինը ճիշտ ես անում, նա էլ պարտավորված է անի իր բաժինը։ Եթե ասում եմ տվեք ու կտեսնեք, չեմ բացի արդյոք երկրի պատվանները։ Այո, փորձեք ինձ ասում։ Փորձեք ինձ։ Ես այդեղ եմ, ասացի Տեր, ես չեմ ուզում փորձեմ քեզ, ես հավատքով եմ դա անում։ Այո։ Ես ոչ թե փորձելու եմ, որ հեսա կտամ տենեմ կտաս, այլ ես հավատքով եմ դա անում, որտեղ գիտեմ, որ դու կտաս։ Ես չեմ ուզում փորձած լինեմ, ես ով եմ, ես ինձ մեջ այդ ապրումը ունեցա։ Այո։ Ու սկսեցի ամենափոքր տասանորդից ու ընդհանրապես 2-3 տարվա մեջ տասանորդը այնպես աճեց, որ առաջ երբ որ ես տեսնում էի, որ ինչ-որ մարդիկ 100-200 տասանորդին գալիս, ասում էի, վայ, կգա օրը, որ ես է կկարողանամ տամ։ Օրը եկավ ու տասնապատիկ ավելին տվեց, դեռ կարողացանք տանք, որի համար որ փառք եմ տալիս Տիրոջը։ Ու սա շատ մեծ փորձառություն է իմ կյանքի համար, որ հավատացողի համար ամեն բանը հնարավոր է, որտեղ Տերն է դա ասում։ Ամեն, այո։ Ինչ ունենք մենք միշտ գնալու։ Սա շատ կարևոր փաստ է, որովհետև մեր աուդիտորիայի մեջ ոչ բոլորն են, որ աստվածաշնչի սկզբունքներ ունեն, թեև շատ քաղցր մարդիկ են, իրանք վերջապես գիտեն ֆինանսի հետ իրենց տեսակով վերաբերվել, բայց սիրելներ, ուզում եմ ասել, հիշեցնել ձեզ, որ երբ որ դուք ուզենաք տասանորդ տաք, սա տասանորդը ստացվածքի 1/10 մասն է, այսինքն 10-ից 1-ը, ենթադրենք 9%-ը քոնն է, այն 10%-ը Տիրոջն է։ Ինչ անես այդ տասանորդը։ Դու կարող ես որևէ եկեղեցու մոտենալ եւ հովին ասել, ես Աստծո գործի համար ուզում եմ, որ այսպիսի նվիրատվություն անեմ, իմ տասանորդն եմ ուզում տամ։ Ներչապես դու կարող ես այդպիսի քայլեր անել եւ կարող ես վստահ եմ, որ դուք կճանաչեք մարդկանց, ովքեր որ եկեղեցի են հաճախում, եւ իհարկե ես չեմ ուզի, որ դուք եկեղեցի չհաճախելով տասանորդը տաք, թեև տվեք, բայց լավ կլինի, որ դուք ապրեք ընտանիքում եւ այդ ընտանիքի մեջ այդ, այո, այդ ամեն ինչ անի։ Գիտեք, ինքը տասանորդը հիմնականում ասում են, որ պահում այն աշխատանքը, որը որ դու անում ես։ Զոհաբերությունը ինքը մեկ այլ գործողություն ունի, որ քանդում է ապատնեշները, անձկները, որոնք որ կանգնած են քո հաջողության առջև։ Դրանք երկու շատ կարևոր մասեր են։ Պետք չէ խառնել իրար, պետք չէ ասել տալիս եմ տասանորդ չեմ տա զոհաբերություն, պետք չէ ասել տալիս եմ զոհաբերություն չեմ տա տասանորդ։ Այո։ Դրանք շատ տարբեր բաներ են ու հենց միակ ապացույցը իմ խոսքերի նա է, որ Տերն է դա առանձնացնում։ Այո, այո։ Նոր բաներ գտնելու կարիք չկա, Աստծո խոսքն է դա առանձնացնում։ Այո։ Օրինակ քեզ համար ֆինանսը որքան տեղ զբաղեցնում քո կյանքի մեջ։ Բնականաբար մենք երկու, այսպես ասած, բան ունենք, հարթություն ունենք, մեկը հավատքի կյանքը, որ ապրում ենք հավատքով Տիրոջ վրա, բայց երկրորդը ունենք նաև գոյատևման, այս երկրի մեր ֆիզիկականի համար հոգատարության այդ ֆինանս հասկացողությունը։ Քեզ համար ի՞նչ տեղում է ֆինանս, ինչպես ես դու դրանց հետ վարվում։ Գիտեք, ես կարծում եմ, որ Աստծո թագավորությունը անց ֆինանսի չի կարա։ Իրապես չի կարա։ Իսկ այն պայմանները, որ երկրի տնտեսական կամ մյուս պայմաններն են, Տիրոջ համար դա ընդհանրապես կապ չունի։ Եթե այսօր մեր երկրում օրինակ ունենալ 253,000 դրամանոց աշխատավարձ, դա բավականին լավ արդյունք են համարում, ես ձեզ ասեմ, որ Տերը դրա վրա չի հիմնվում։ Ինքը անապատում կարա քեզ օրհնի, ինքը ամենտեղ կարա քեզ օրհնի։ Շատ ժամանակ մենք մտածում ենք, երևի այս միջոցով Տերը կօրհնի, երևի այս միջոցով Տերը կօրհնի, բայց ես ձեզ խորհուրդ եմ տալի, ընդհանրապես մի մտածեք,
թե ոնց է Տերը պատրաստվում ձեզ օրհնել։ Դուք եք հավատարիմ, դուք եք ճիշտ, օրհնությունը այնպես կգա, որ եթե դա տիրոջից է, դու երբեք դա քո ձեռքից բաց չես թողնի, սիտուացիան այնպես կդասավորվի։ Իսկ ֆինանսները, իրենք, գիտեք, ֆինանսը ասում են, որ վատ Տերը, բայց շատ լավ ծառա է։ Եթե դու կարողանում ես ֆինանսներին ծառայեցնես, ապրես։ Եթե ֆինանսները քեզ ծառայեցնում են, քո հոգին պատմանային հոգու հետ է կապվում, դա շատ վատ է։ Ու Տերն էլ որպես սիրող հայր, որպես ճիշտ հայր, շատ լավ գիտի։ Գիտեք, օրհնությունն էլ է չափով տրվում։ Ոնց որ ասում եմ, ձեր կարողությունից ավել փորձություն չեմ տա, մեր կարողությունից ավել օրհնություն էլ չի գա։ Որտեղ եթե իմաստը եթե ես այսօր դրանից այն կողմ վտանգն է։ Հնարավոր է, եթե ես այսօր աշխատում եմ, ասենք, ամսական $500 ու հանգիստ եմ, ճիշտ եմ, ու հանգստ տերօրնում եմ, սկսում եմ աշխատել $5000, եթե դու զգում ես, որ քո ներսում ինչ-որ բան փոխվում է, դա արդեն լավ չի։ Այսինքն, Տերը մինչև քեզ օրնելը քեզ պատրաստում է։ Ես միշտ խնդրում եմ, ասում Տեր, ոչ թե ասում Տեր ինձ մեծ գումարներ օրհնի, ես ասում Տեր, աշխատիր իմ հետ, փոխիր իմ ներսը, որ ես կարողանամ դա վերցնել, որտեղ ես զավակ եմ, որտեղ Տեր ասում է դուք հարուստ եք, իսկ երբ որ Տեր ասում է դուք հարուստ եք, ու դու գրպանդ ես ստանում ձեռքդ ու տեսնում ես այնտեղ ոչինչ չկա, դա մի տեսակ կասկածելի է։ Ինչ է նշանակում ես հարուստ եմ, ինչ կանգնեմ հայլու դիմաց, ասեմ ես հարուստ եմ, ես հարուստ եմ, ես հարուստ եմ, սա չի լինում այդպես։ Դրա համար պետք է հասկանանք, որ հարուստ ենք, որտեղ մեր հայրն է հարուստ։ Ու այն չորի սյանով խնդրենք, դա մեզ կտրվի, բայց, կա մի մեծ բայց, որն է, Տերը պետք է համապատասխան մակարդակի քեզ բարձրացնի ու դու պետք է ցանկանաս, թույլ տաս, որ Տերը քեզ բարձրացնի, սովորեցնի ու տա։ Շատերը միայն ուզում են, շատերը միայն ուզում են, կան շատ մարդիկ, հավատացյալներ, որ իրոր ձերքին են նայում, բայց շատերը կան, որ երեսն են խնդրում իրոր։ Խնդրեք երկնքի արկայությունը մնացածը ձեզ կտրվի։ Ամեն, այո։ Շատ խորը խոսք է այդ, ամենի մեջ միանալի, շատ մեծ օգուտ կա, եթե դու ճիշտ իրարասկոտ կյանքում։ Այո։ Ես այդտեղ մի խոսք հիշեցի Սուրբ Գրային, որ Դավիթ ասում է, որ Տեր ինձ այնքան դուր, որ չլինի թե շատ լինի, հպարտանամ եւ քիչ լինի, ձեռս գողության մեկնեմ։ Իհարկե ես համոզված եմ, որ երբ որ Աստված մարդուն օգնում է, այդտեղ մի հատ յուրահատուկ բան է տեղի ունենում։ Երբեմն կա դա փորձության համար, որ Տերը թույլ է տալիս քեզ մի հատ քո ներսը դու բացահայտես, երկրորդը քո միջոցով ուզում է ուրիշին հասնի։ Եվ քեզ տարով այդ բարեկեցիկ կյանք, ուզում է, որ դու ուրիշների համար լավ օրինակ լինես, հիմա ինչպես որ դու խորհուրդ ես տալի մեր հերոստատիտողների։ Արմեն ջան, քո սկզբունքներից որոշը մնաց, մենք սկզբունքների մասին մի հատ ասցինք մյուսներին։ Ես մեկ բան եմ ասում սկզբունքների վերաբերյալ, Տերը միշտ փորձել է, ոնց որ դուք ասեց։ Արի թե եղել ինձ առաջարկել են շատ լավ աշխատանք, շատ մեծ գումարով, բայց կիրակի վերա պետք է աշխատեմ։ Այդտեղ արդեն դու մտածում ես, խի են դա ասում։ Ու ես ասեցի, գիտեք, իմ կիրակի վերը, ինչ են ընկանքի վերջ, զբաղված է։ Ինքը այդ գործատուն այսպես նայեց, փորձեց հասկանա ես ինչ եմ ասում, բայց ես հասկացա ես ինչ ասեցի, որովհետև ինձ համար կարևորը Աստուծո չկտրվելը։ Այո։ Ու ոչ մի բան չի կարա դրա տեղը վերցնի, ամենալավ աշխատանքը, ամենալավ գումարով, գիտեք, շատերը կմտածենք, ասեն, չէ՞ որ ես այդտեղ գալուց առաջ աղոթեցի Աստծո Տեր, քո կամքը լինի։ Հիմա ինձ ուզում են ընդունեն, Տեր, ուրեմն սա քո կամքը, ուրեմն քո կամքը, ո՞նց կարա Տիրոջ կամքը լինի, դու իրաքի օրը իրանից կտրվես ու Տերը քեզ ինչ-որ բան տա, բայց իր հետ հաղորդակցությունը կտրվի։ Դա ես չեմ համարում, որ կարող է։ Այսինքն, եթե ճիշտ հասկացանք, այն ինչ որ Տիրոջն է, Տիրոջը։ Ամեն։ Ինչ Աստուն է, Աստուն, հետո այն Կայսրինը, Կայսրին։ Գիտեք, օրնոհը Տերն է։ Ամեն, այո։ Օրնոհը Տերն է։ Մարդու վրա հույս պետք չի դնել։ Ես դա շատ իմ կյանքում լավ զգացել եմ, որ օրնոհը Տերն է։ Ինչ պետք է վախենաս, եթե ինչ-որ բան դու զգում ես, որ հակառակ է գնում քո Տիրոջ հարաբերություններին, դրանից հրաժարվես։ Կարիքը կարող է կարիք ունենաս, կարող է խնդիրներ ունենաս, բայց թող, որտեղ Տիրոջ արջև դու ճիշտ քայլեսանում, քեզ ճիշտ ես դրսում, Տիրոջից ոչ մի բան չի գնում քեզ, էլի օրնի, էլի նման շատ դռներ բացի քո առաջ։ Այո։ Եվ նաև սկզբունքներից նաև որ բաց աշխատելը։ Գիտեք, ես ուզում եմ, որ ճիշտ Տիրոջ աչքերին եւ մարդկանց համար ճիշտ օրնակ լինեմ բիզնես վարելու։ Այսինքն կապչունի պետությունը ոնց է կարելի վարվում, պետ չի խաբել։ Պետք է ամեն ինչ մաքուր անել, ճիշտ անել։ Դե մարդիկ ասում են, մեր երկրում հնարավոր չի։ Օրինակ դու մեր երկրում ես ու ասում ես հնարավոր է։ Ես ասում եմ, որ հնարավոր է։ Այո, դա շատ կարևոր է։ Ես ձեզ տարբերություն ասեմ։
ես այսպես եմ նայում, եթե մեր երկրում հնարավոր է մաքուր աշխատել մաքսիմում 100 000 դոլար, դու կաննի այդ շեմի վրա։ Առաջ մի գնա, եթե դրանից ավել աշխատելու համար, դու պետք է օրենքը շրջանցես, խափես, կաշառես եւ այլն եւ այլն։ Որովհետեւ շատ բիզնեսմենների մոտ, ֆրանս քրիստոնյա, արդեն ազարտ է դառնում դա։ Ու շատ ժամանակ իրանք աստծո խոսքը մի կոմ են դնում, կամ կարող է աստծո մի ընդհանուր մտքից մի փոքր նախադասություն վերցնեն ու դրա վրա հիմնելով, իրանց արդարացնելով առաջ գնան, բայց դա չի անցնում։ Այո, դա չի անցնում։ Օքեյ, քեզ Տերն է օրհնել, եթե ինքը այսօր դու կարողանում ես ճիշտ աշխատել 100,000 դոլար եւ ոչ մեկ քո հետևից չի գալիս եւ դու ամենտեղ մաքուր ես պետության անդեմ քո խղճի առաջ տիրոջ առաջ դու աշխատի 100,000 դոլար։ Այո, եթե պետք լինի ավել, Տերը կբացի այդ ճանապարհները, դու ավել կաշխատես։ Պետք է ասես հասկանամ, մարդը շարունակում է իր կաշվի համար, թե շարունակության այդ բանը կա, չէ՞, որ մարդը ցած, որ հիմա ինչի՞ չանեմ, որ առիթա, իմ աստված է օրհնել, աստված է տվել։ Ես շատ բիզնեսմեններից քրիստոնյա լսել եմ շատ տարբեր բաներ։ Մեկ ասել է, դե տանում ենք տիրոջ թակավարությանն ենք շատ տալիս, դա համոզված եմ տիրոջ համար արդարացում չի։ Ես դե խափեցի, բերեցի Տեր, եթե պենց արեցի, որ քո թակավարության մեջ շատ դնեմ, չեմ հավատում։ Կամ եկեք ճշմարտության 80%-ը պահենք, 20%-ը չպահենք, գիտեք, երբ որ բարձանանք երկինք, մեր 20%-ը չի գնալու դժոխք, 80%-ը գնա դրախ, 100% կամ Էսկոմ պետք է լինես, կամ Էսկոմ պետք է լինես, ճշմարտությունը 100%-ն է լինում, ինքը չկա, դու չես կարա 20-ը պահես, 80-ը կիրառես։ Այո, այդպես չի լինում, այդ ամեն ինչը ես համոզված եմ, որ ուղակի շրջանցումներ են, մարդը ինքն իրանը խափում ու ես միշտ իրոջը խնդրում եմ Տեր, հենց Հայաստանում ինձ այնպես օրհնի, այնպես բարձրացրու, որ ես ամեն ինչ անեմ բաց, ամեն ինչ անեմ մաքուր ու իդեալ դառնամ, ու դու ինձանով կարողանաս ցույց տաս մյուսներին, որ դա հնարավոր է, ուղակի դուք ձեր ճանապարհի չշեղվեց։ Այո, սիրելի հեռուստատեսողներ, վստահ եմ, որ ձեզ համար էլ եւ ինձ համար անձամբ շատ հետաքրքիր է Արմենի հետ զրուցել եւ մենք ժամեր կարող ենք այսպես զրուցել եւ ուզում եմ ձեզ այսպես ասեմ վստահեցնեմ, նույնիսկ Արմենիս թույլտվություն չեմ վերցրել, բայց միանգամից հիմա ասեմ, ինքն էլ կիմանա, որ այդպես է, մեր հաղորդումը այս մեկով չի վերջանա, մենք նորից պիտի հանդիպենք աշկիս Արմեն ջան, մենք լիք բան ֆենտրան, եթե դու լիք ասելու բան, իհարկե, իհարկե կա, միշտ սիրով։ Ընդհանրապես մենք հաղորդման վերջում միշտ սովորություն ունենք կոչ ուղղել մարդկանց, որոնք որ մեզ լսում են, վերջապես քո խոսքը ուղղված մեր հերոստատիտողին, խնդրեմ։ Ես բոլոր հերոստատիտողներին ուղղում եմ նայում եմ, եթե ես խոսքը ձեզ կպավ, եթե դուք ինչ-որ բան ձեզ համար այդտեղ տեսակ, գիտեք, Տերը բոլորի համար է պատրաստ, անի են ամեն ինչ, որ ինքը անում։ Միայն թե ձեր կողմից պետք է ցանկություն լինի, դուք պետք է ձեր վրա աշխատեք, դուք պետք է տիրոջ խոսքով առաջնորդվեք, ուզում եք օրինված լինեք ֆինանսների մեջ, համապատասխան օրենքներ կան, խոսքեր կան, պասանորդի ուզաբերության վերաբերյալ, որոնք որ պետք է հետևեք ու կատարեք, որպեսզի բացվի այդ ամեն ինչը։ Ամեն ինչը համակարգված է, գիտեք, ուղղակի պետք չի նստել ու ասել Աստված կտա, լավ կլինի, տիրոջ տվածով է լավ լինում, խնդիր չի, բայց այդ ամեն ինչը հենց այնպես չի գալիս, այդ ամեն ինչին ձգտել է պետք, այդ ամեն ինչին հասնել է պետք, ուժովները կվերցնի այդ ամեն ինչը։ Այո, մնացեք տիրոջ հետ, որտեվ իրանից այնքան ճանապարհ չկա, հարաբերություն ունեցեք իր հետ, ձեր կյանքը ամբողջովին կփոխվի, կփոխվեք դուք, կփոխվի ձեր շրջապատը, ձեր ընտանիքը, ձեր երկիրը։ Այո, այո, շնորհակալ ենք Արմեն ջան, եւ որպես վերջաբան իմ խոսքը ուզեմ ասեմ սիրելիներս, մեծ տեղերը հասնելուց մարդիկ սկսում են ծնկների վրայից, եւ մի փոքրացրեք աստծուն աղոթելը եւ շարունակական լինել այդ հարցում, որովհետեւ կգա մի ժամանակ, երբ որ մենք մեր անցյալի աղոթների արդյունքը կքաղենք, բայց ապագայի համար եւս կարիք ունենք աստծու առաջ ծնկելու եւ աղոթելու, որտեղ օրհներ իմ հաջորդ օրը, օրհներ իմ տարիները, օրհներ իմ սերունդը, իմ ժառանգությունը եւ ամեն բան, ինչ որ ինձ հետ կապվի։ Արմեն ջան, շատ շնորհակալ ենք քեզ, իսկապես օրհնված եք։ Թող Աստված օրհնի սիրելիներս, մեզ մնում է ձեզ ասել օրհնված եղեք, հաջողակ բիզնեսմեն եղեք, թող Աստված օրհնի ձեր ֆինանսները, ձեր կյանքի վրա մեկին ավելացնի 10-ը եւ 10-ին 100-ը եւ հազարներ ու բյուրավորներ, ինչքան որ կշնորհի Տերը։ Մնացեք խաղությամբ Աստված ձեզ հետ։ Ամեն։